Ես վստահ եմ, որ մի օր նորից Արցախում ոտք եմ դնելու։ Որն է այն կայծը, որը կստիպի արթնանալ ժողովրդին։ Չես, գիտեք, այդ բոլոր կայծերը փոխել ենք, ուղղակի սկսենք բոլորին խնդրել։ Օրինակ, երեկ գիշեր ես չէի կարողանում քնել եւ մտածում էի ինչ անել, ու որոշեցի, որ առաջիկայում պիտի մտնեմ բոլոր ոստիկանության բաժանմունքները, Հայաստանի Հանրապետության տարածքում բոլոր բաժանմունքները պիտի մտնեմ, բոլոր ոստիկաններին ուղղակի պիտի խնդրեմ։ Դաժան գործ եք որոշել։ Այո, ես շուտով այդպիսի մի գործ եմ սկսելու անել, բոլոր ոստիկանական բաժանմունքները ես պիտի մտնեմ ու բոլորի հետ պիտի խոսեմ, պիտի ուղղակի խնդրեմ, պիտի ասեմ, ախպեր, խնդրում եմ, սրան մի պաշտպանեք, իմ երեխու, ձեր երեխու ապագան մի կործանեք։ Հաջորդ անգամ, երբ փողոց կելնենք, ժողովրդին վրա մի հարձակվեք։ Դուք սրան պաշտպանելով, դուք գազանի բերան եք տալու ձեր երեխաներին։ Այո, պիտի խնդրեմ։ Չգիտեմ քանի տոկոսը կլսի ինձ, ես չգիտեմ քանի տոկոսը իմ հետ համաձայն կլինի։ Բայց դա այն հուսահատ քայլերից մեկն է, որը պետք է արվել, գուցե Պայքարի տեսակ է, պարոն Պողոսյան։